Զագանչեվը Գյումրին են դրվել որպես մշակութային մայրաքաղաք։ Ես ցանկանում եմ, որ այս միջոցառումը այսօր մեզ տոնական տրամադրություն հաղորդի և ընդհանրապես Գյումրիում տոնը շարունակվի և անընդհատ տոն լինի։ Աստված հաջողություն տա Գյումրիին, մեր ժողովրդին և այս տոնին։ Ես շնորհակալություն եմ հայտնում այն մարդկանց, որոնք իրենց ավանն են ներդրել այս միջոցառման կազմակերպման հարցում։ Ասեմ, որ նախաձեռնողը այս ձեռնարկի եղել է Հանրապետության նախագահը, իր նախաձեռնությամբ էսա ընդգրկել Գյումրի որպես մայրաքաղաք մշակութային։ Եվ երկրորդ է շնորհակալություն եմ հայտնում նաև ԱՊ-ը այն ղեկավարներից, այն ընկերներից, որոնք այսօր այստեղ են, մեզ հետ մասնակցում են, պարոն Սմբատյան, պարոն Ուզուրբայև և մյուսներ։ Ես ցանկանում եմ, որ մենք այս միջոցառումը անցկացնենք այնպես, ինչպես վայել է Գյումրեցուն, ինչպես վայել է մեր ժողովրդին, մեր շիրակցիներին։ Բանասեն, մտքերս պահեք, Գյումրին հայրաքաղաք էր, դարձավ մայրաքաղաք, առայժմ մշակութային։ Հետո որոշեք մնացածը։ Այսօր Գյումրեցին ուրախանալու առիթուն է, նման պատմական օր ես չեմ հիշում Գյումրիում, որ այսպիսի ոգևորություն լիներ և Գյումրին համարվեր մշակութային մայրաքաղաք։ Իրոք Գյումրին արժանի է, որ լինի միջակայքային մայրաքաղաք, որտեղ Գյումրին ունի 3000 տարվա պատմություն, Գյումրին անցել է շատ գործությունների միջով, Գյումրին այսօր պետք է նորից վերականգնվի այն վերքերը, որը ստացել է երկրաշարժի պատճառով, նորից պետք է կարողանա վերականգնել։ Ինձ թվում է, որ մեծ ոգևորություն կա քաղաքում, ուրեմն նաև համոզմունք, որ Գյումրին վերականգնվելու է։ Ինձ թվում է, որ այսպիսի տոնական օրեր ունենալու ենք մենք մինչև նոյեմբերի 2-ը, մոտ 45 միջոցառումներ ենք ունենալու, որտեղ ծրագիրը կազմված, եթե հիշում եք, պարոն Շվետկոյի ղեկավարած պատվիրակության ժամանակ մենք քննարկեցինք, թե ինչպիսի ծրագիր ենք կազմելու միջոցառումների, մոտ 6 ամիս աշխատեցինք և այսօր արդեն պատրաստ այդ ծրագիրը և այդ միջոցառումները այդ ժամանակացույցին պետք է մենք մեր քաղաքում ըստ հերթականության բանակ և վերջում նոյեմբերի 2-ին կլինի Փագում և պատման առողջության ժամանակ Սպիվակովի երաշտական հանույթը, որը մեզ համար շատ հարազատ է, պետք է դրանով մենք Փագում անենք։ Գիտեք, որ վերացնուն փառատոն, միջազգային փառատոն անցկացրեցինք, մասնակցեցին 30 երկրներից մոտ 2400 մասնակիցներ, շատ գեղեցիկ էր այդ ամեն ինչը և գնալով դա աշխարհականությունը մեծանում է, տարբեր երկրներից մասնակցություն են ունենում, նաև եղավ Կրկի փառատոն, այնպես որ լինելու է տարբեր փառատոններ և նման Ոսկե ծիրանն է լինելու, ընդուր երկերկոսն ենք բերելու Գյումրի, արդեն իսպանանավարություն ունենք, այնպես որ լավ բաներ է սպասվում մեզ բոլորից, հարգելի գյումրեցիներ, ասեմ որպես քաղաքապետ ես ուրախանում եմ նման բարձր վստահության ու հպարտության այս ամենի։ Ես ուզում եմ ասեմ, որ բնականաբար ես էլ ինչպես և նախորդ բանախոսները շատ իսկապես ուրախ ենք, որ մենք կարողացանք այսօր հասնենք այն կետին և սկսում ենք նշել Գյումրին որպես մշակութային մայրաքաղաք, իսկապես ծրագրի վրա երկար աշխատել ենք, որտեղ մենք բավականին նաև երկար ժամանակ ունեինք հասկանալու բովանդակություն։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ծրագիրը այս տարի առաջին անգամ մեկնարկեց որպես ԱՊՀ երկրների մշտական գործող հարթակ։ Նախորդ 2 տարիներին ծրագիրը պիլոտային այսպես ռեժիմով էր իրականացվում և 2011 թվականին այդ ծրագրին մասնակցեցին Ուլյանովսկ և Գոմել քաղաքները, 2016 թվականին Աստանան և Մարին։ Մենք մասնակցել ենք բոլոր այդ ձևաչափերում և մեզ համար կարևոր է, որ մենք կարողացանք բոլոր այդ քաղաքների փորձը նաև օգտագործել, վերլուծել և աշխատել այն ծրագրի վրա, որը որ ըստեյության այսօր մեկնարկում է։ Ուզում եմ նշել, որ այն հարցը, որը որ շատ կարևոր է նմանատիպ ծրագրերի համար, թե որտեղից են ֆինանսական աղբյուրները այս ծրագրի իրականացման համար։ Առաջին հերթին իհարկե երկրի կամքն է այս ծրագիրը իրականացնելը, որտեղ մայրաքաղաքը կարող է հռչակվել, բայց հումաներ բավականաչափ չգտնվեն։ Եվ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ
երկու շաբաթ առաջ մեր կառավարությունը ընդունեց համապատասխան որոշում, որտեղ ծրագրային աջակցություն տվեց մի շարք միջոցառումներ, որոնք պետք է իրականացնեն այս ծրագրի շրջանացումը։ Հաջորդը դա ուրեմն մշակույթի նախարարության և Գյումրի քաղաքապետարանի այսպես բարի կամքի դրսևորումն է, հնարավորինս իրենց բյուջեներից հնարավորությունները իրականացնեն և դնեն Գյումրիում իրականացվող ծրագրերի վրա։ Եվ անշուշտ ամենամեծ հատվածը այսօր ուրեմն հասնում է հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամին, որի տնօրեն այստեղ պարոն Սմբատանը ներկա է, և որը որ ըստ էության ինքը ամեն ինչ այսօր արդեց, որպեսզի մենք ժամանակին կարողանանք մեկնարկենք այս բոլոր ֆինանսավորները մեր ծրագիրը։ Պատահական չի, որ այսօր Սեղանի կենտրոնում գտնվում է պարոն Բուզուբայևը, որը որ մեծ ներդրում ունի այս ծրագիրը առաջ տանելու համար, որտեղ ծրագրի այսպես գաղափարախոսական մեկնարկը ի վերջո տվեցին անցյալ տարի դեկտեմբեր ամսին երկրների ԱՊՀ երկրների ղեկավարները, որոնք որոշեցին այս հետ անցկացնել մշակութային մայրաքաղաքները, և այդ ամբարձ գործընթացը անցնելու համար երկու տարի ժամանակ էր պետք, և նաև այն համառությունը, որը գործադիր տնօրինությունը պարոն Լեբեդևի Բուզուբայևի շնորհիվ կարողացան ուրեմն կատարածել այս ծրագիրը, և այսօր մենք դրա ականատեսն ենք դառնում։ Ես այսօր ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մարդկանց, որոնք առանց որոնց մենք չենք կարող, մեր դեսպանին Արմեն Խաչատրյանին, որին ամեն պատե պահով պատե պահին անհանգստացնում ենք, որպեսզի տեղում լուծենք մեր խնդիրները, և անշուշտ առաջնորդին գյումրեցիներ, որտեղ եթե գյումրեցիները չուզենային այս ծրագիրը Գյումրիում ունենային, մենք այսօր այստեղ չենք գտնվի։ Ես կարծում եմ, որ իսկապես այս տարին այստեղ տոն է լինելու, ես իսկապես տոնի կապակցությամբ եմ ուզում մեզ բոլորին այսօր շնորհավորել, և կարծում եմ, որ ընթացքում էլ մենք իրար կկարողանանք հաղորդենք մեր տպավորությունները, մեր նկատառումները բոլոր ծրագրերի վերաբերան։ Տակտասեն Բուզուբայև, զամեսիտլի պրսեդայտլի սպամիտնով կամիտետ ՍՆԳ, мне пытались синхронно переводить, половину расслышал, половину нет. Я хочу сказать немножко о нашей работе. Я так понял, несколько было таких хороших комплиментов в наш адрес, но исполнительный комитет – это исполнительный орган. Мы делаем все то, что решат наши советы. Недавно в Минске прошло заседание Совета по культуре, на котором у нас председательствует в этом совете Асмих Сипан. Блестящее прошло заседание, и в ходе перерывов мне кто-то из корреспондентов спрашивает, а как вы думаете, господин Бузубаев, вот в наше время, наверное, все-таки на пространстве Содружества культуры должна развиваться, наверное, быстрее, чем все остальные органы отраслевого сотрудничества. Дело в том, что мы называем органами отраслевого сотрудничества все советы. Совет министров иностранных дел, Совет министров обороны, Совет министров здравоохранения, Совет министров культуры – это все органы отраслевого сотрудничества. Я говорю, но это противоречит принципу логики развития, потому что вначале должна была по идее идти экономика. Но наши президенты поняли, что культура все-таки важнее экономики, и впервые в формате СНГ создали межгосударственный фонд гуманитарного сотрудничества, в котором у нас, наши государства, несмотря на то, что тогда еще мы, помните, обменялись с вами мнением, находились они совсем в таком цветущем экономическом состоянии, вложили определенные деньги. И если бы мы ничего не делали на пространстве СНГ, создание одного молодежного симфонического оркестра, это потрясающий факт, если кто-то слышал и знает о нем, это просто ставить памятник. Поэтому, мне кажется, наши президенты поняли, что с культурой нельзя шутить, нельзя ждать, когда поднимется экономика, культуру нужно сохранять, ее нужно сберегать. И одним из таких интересных проектов появилась программа культурных столиц Содружества. Она была в пилотном варианте, и нынче первый год она идет в реализации в практической. И Гюмри один из городов, который сегодня Балдас будет объявлен культурной столицей Содружества на 2013 год. И поэтому больших заслуг, не то что больших заслуг в исполнительном комитете, только то, что мы, как хорошие исполнители, хотел сказать, солдаты, исполнители, мы стараемся делать то, что решат наши руководители. В данной ситуации у нас еще существует такой совет гуманитарного сотрудничества, который когда-то возглавляла Джохан Палыева, сегодня возглавляет министр информации Беларуси Олег Пролисковский, и совет
культуры, по культуре, которую возглавляет Асмих Степановна. А все остальное делается легко. Они решили, мы исполнили. И также нам, мы, по-моему, с Армен Багратовичем в одной колее находимся исполнителей.